հարիերեք օր հանգել հայրենագիտներ, ուրեմն մենք որոշեցինք, որ հայացք Երևանից հաղորդաշարը տեղափոխենք չորեքշաբթի և փոփոխության այլևս չենթարկենք։ Եվ ժամը 17:19-ին, երեկոյան 9-ին, որ հեռարձակվում է Քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության կենտրոնական գրասենյակից, մի քանի րոպե ուշացել ենք այսօր դրամարկներեք, ինչ որ հանգամանքար տեխնիկական, բայց ուրեմն այսուհետ մենք հայացք Երևանից հաղորդաշարը կտանք ուրեմն ամեն չորեքշաբթի շաբաթվա մեջ ժամը 7-ին երեկոյան և կբացադրենք ակտուալ քաղաքական հարցեր երկրի ներքին ու հարտակին վիճակի վերաբերյալ, ինչպես նաև, ինչպես որ ես ձեզ խոստացել եմ, կսրբագրենք մեր պատմության, ուրեմն, սևեջերը, պատմության սևեջերը այն իմաստով, որը խորհրդային տարիներին Մոսկվայի հրամանով ըստեղությամբ հայ պատմաբան կոչվածները խեղաթյուրել են, խապել են, թշնամանքով են ներկայացրել իրադարձությունները, սպասարկել են, այսինքն, ռուսական իմպերիալիզմի շահերը։ Այդ իսկ պատճառով, ինչպես որ հիմա այս ճգնաժամային օրերին տեսնում եք, Հայաստանում շատ բան իրար խառնվել է և շատ հաճախ Ռուսաստանի հակադիր շահերը Հայաստանի շահերի հետ, ուրեմն, չի էլ հասկացվում, և հայ մարդը մի մասը դիտավորյալ, դա չեկիստների մասին է խոսքը, նաև կիսագրագետ ուրեմն պատմաբանների, թերզարգացած սոցիոլոգների, ուրեմն մեղքով, բայց նաև չիմացության, հիմա ինչ եմ ուզում ասել, այս կանը նախաբան, դրանից հետո ասեմ հետևյալը, որ ես ձեզ մեր գուսակցության կենտրոնական գրասենյակից շնորհավորում եմ Սևրի դաշնագրի 102-րդ ամյակը, այսօր այդ օրն է, 102 տարի առաջ Ֆրանսիայում Փարիզի արվարձաններից Սևր ուրեմն արվարձանում, այսօր դա Փարիզի լիարժեք ներգրավված տարածք է, քաղաքի ստորագրվեց մի դաշնագիր, որը Օսմանյան պետության տրոհման, արդարացի տրոհման դաշնագիրներ, որտեղ հիմնական հարցերից մեկը հայկական հարցի լուծումներ և հայ ժողովրդի իրավունքների հաստատումներ։ Կարծում եմ այդ մասին դուք քիչ շատ տեղյակ եք, բայց սա իմ սերնդակիցների համար այն հարցերից է, որը 7 գզրոցով ծածկած էր և մեր ուսումնառության տարիներին, նաև համալսարանական տարիներին մենք տեղյակ չէինք, որ Հայաստանի պատմության այս պայծառ էջը, ճանաչումը հայ ժողովրդի իրավունքների հայրենիքի հանդեպ և Ուդրո Վիլսոնի իրավարար վճռի ուրեմն իրականացման հարցը լուսավորյալ լուսանողություն անգամ չգիտեր, էլ չեմ ասում, որ դասախոսների մեծ մասը պատմաբաններ, նաև փիլիսոփաներ, տգիտության ճահիճում գոմեշի նման ցեղ ուրեմն վայելելով, փրփուրը բերաններին, չիմանալով ինչի մասին է խոսքը, քննադատում էին Սևրը, Սևրի դաշնակիրը, մեղադրում Հայաստանի առաջին հանրապետության և հայ ժողովրդին իր սխալ քայլերի համար, և ստերության պաշտպանում են ռուսական սոցիալ շովինիզմի իմպերիալիստական շահեր, այսպես էլ շարունակվեց երկար տարիներ, սա անկախությունից հետո հայտնաբերված ճակերտներում փաստ է, իհարկե բոլորի համար բոլորի մասին չխոսքը, բայց ուզում եմ ասել, որ շատ չզարմանաք, մանավանդ իսատգետ պատմաբաններ, հասարակագետներ, ասեցի նաև թերզարգացած սոցիոլոգներ, շատ չզարմանան, ես երբ ես համառորեն խորհրդակցելով նաև գուսակցության կենտրոնական գործադիր կոմիտեի իմ ընկերների հետ, հատկապես Սոքյասյան Հայկի հետ, որ գուսակցության փոխնախագահն է,
Բարերաբար ձեզ եք ներկայացնում այդ հարցերը, ենք պարտավոր եք դա ներկայացնելու, որովհետև դուք մենք չենք կարող ունենալ հայրենիք պետություն, կեղծ ուրիշի շահով թելադրված, այստեղ Ռուսաստանի շահով թելադրված պատմությունն է, որ իրականության հետ կապ չունի, եւ բնական է, որ լավ չի արժևորվել։ Ասեմ նաեւ, որ փակագծերում քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը այսօր լիարժեք կյանքով ապրում է, շարունակում է անդամագրությունը, որոնումները, եւ ես կարծում եմ, որ մենք որպես կուսակցություն աշխանաբար դառնում ենք ուրեմն Հայաստանի պահանջներ բավարարող քաղաքական կյանքի կուսակցություններից մեկը, եւ այն մաղձը, թույնը, ապուշությունը, տգիտությունը, որ չեն ուզում տեսնել, ուրեմն ինչ-ինչ նկատառումներով, կարծում եմ, որ դրանք հաջորդի չարական բարեկամներն են, գիշեր-ցերեկ խոսում են, այս կուսակցությունից բացի ուրիշ կուսակցություն չկա, այս չգիտեմ ինչից բացի, այսինքն չկա, ես էլ կարող եմ ասել, որ աշխարհում, օրինակ Ալիևի կարծիքով, բացի Ադրբեջանը, ուրիշ ոչ մի պետություն չկա, ես էլ տգիտությունն է, մաղձը և չեկիստականը, ես խորքը հաստատ չեկիստականը, որովհետև ես կարող եմ օրինակ ասել, որ լիարժեք կերպով Հայաստանում գործում է ոչ միայն քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը, այլ նաև պարոն Խզմալյանի ղեկավարած Եվրոպական կուսակցությունը, Նորիկ Նորիկյանի Արդար Հայաստան ղեկավարած կուսակցությունը, եւ այսպես շարունակաբար, այնպես որ ռուխչին գիտես չէ, ջայլամը, գլուխը մտցնել ցեխի մեջ, չեմ ասում ավազի, որտեղ Հայաստանում ավազ չկա, ցեխը, եւ հայտարարել, որ այս կուսակցությունից բացի ուրիշ կուսակցություն չկա, նույն չեկիստական ավանդույթն է, առաջել կոնկուրսից բացի ուրիշ կուսակցություն չկար, հիմա սրանք կան, թե յուրականչուրն ինչ տեղ է խաղում, դա էլ կյանքի պահանջ է, եւ իրենց հասունության չափն ու ձևն է, ես կարծում եմ, մենք կհասցնենք ժամանակին ձեզ ներկայացնենք նաեւ, որ մշակում է կուսակցության պլատֆորմը, տեսլականը, առաջարկության փիլիսոփայություն եւ այլն, հիմա սա միջալոց ուրեմն փակագծեր, որտեղ տհասների մի ոհմակ նորից սկսել են Հայաստան ներկայացնել ուրեմն չայով, հայրենիք չկա, մարդ չկա, գիտնական չկա, բանվոր չկա, գյուղացի չկա, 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 որտեղ մենակ իրեն կան, իսկ եթե այդպես է, իրեն բացառապես չկա, մնացածները կան, ովքեր որ են։ Հիմա վերադառնանք Սևրի, ես Սևրը ասում եմ ինչի համար գներեք, որովհետև մենք այսօր ինչպես 102 տարի առաջ ուղիղ 100 տարի երկու ուրեմն ճգնաժամային վիճակ ենք ապրում, այն ժամանակ ևս կար հույս, հավատ եւ տեսլական եւ հաստատարտեր միջազգային, որ այս է ուր, որ Հայաստանը դառնում է իսկական պետություն, բայց ոխերին բարեկամը, դաշնակցած եւ հրահրած ոխերին թշնամուն տապանեց Հայաստանի պետականության կայացումը, խոսքս կոնկրետ է, Ռուսաստանը տապանեց Հայաստանի պետականության կայացումը, այնպես ինչպես այսօր Ռուսաստանը տապալում է Հայաստանի պետականության կայացումը, եւ դուք հստակ պետք է աշխարհով եք իմանաք, Ռուսաստանը թշնամի է Հայաստանի պետության կազմակերպման, հաջորդի ուրեմն պետական կյանքով ապրելու տեսլականին, դրա համար աշխարհով մենք նաև սփյուռքով հետաքրքիր ենք, ինչ կան չեկիստական, չեկիստական կառույցներ կա, որը մեջ ներթափանցել է 15 տարիներով, ուրեմն հարահերոցով փրփուր վերաներին կռիվ են տալիս Հայաստանում ընտրված իշխանության դեմ, հասկանում եք ոնց է, սա շատ դաժան է, նաև ոհմակները հանել ուրեմն մոսկովյան քարոշչամիջոցներով, որոնք գիշեր-ցերեկ ուրեմն բանու գործ թողած, իրենց նույնիսկ տհաճ անձերը չտեսնելով, գիշեր-ցերեկ տհաճություն են առաջացնում Հայաստանի և ոչ միայն Հայաստանի, օրինակ նաև Ղազախստանի պարագայով, դրանով իսկ պուտինյան քարոզիչների հայ թերմածկը Ռուսաստանում իրենով իսկ վարկաբեկում է հաջորդին, որովհետև նման քարոզիչներ տեսնողը երբեք Հայաստանի և հաջորդյան դեպ հարգանք չի ունենա, այլ լակեների մի խումբ կդետի, բայց դուք գիտեք, որ հաջորդը տաքշի և այլն։ Հիմա սրանք պետք են ինչի համար, որտեղ մենք պետք է վերակառուցվենք, վերակազմակերպվենք, մենք պետք է հաշիվ տանք պատմության անցյալին,
վերաբերյալ, որպեսի կարողանանք ճիշտ հասկանալ ուղեգիծը, կարգավորվենք և արժանապատիվ կեցվածքով կանգնենք աշխարհի դիմաց, իսկ դուք նկատի ունեցեք, մի ժողովուրդ, որ հազարամյակներով ունեցել է պետականություն և այսօր սողում են որոշ մասերը պետականությունը տապալելու համար, չի կարող արժանապատիվ ազգ դիտվել աշխարհում, ոչ մի վարակայով. Առաջին հերթին կարծում եմ, որ հենց նույն պուտլերականների կողմից, չնայած իրենք խրախուսում են Հայաստանի պետության դեմ քայքայջ աշխատանքը, գործը հասել է նրան, ուրեմն, որ 5-րդ շարասյունը, պատկերացրեք, պիոներական ճամբարներ է կազմակերպում Հայաստանում, և սա նկատի ունեցեք, փափուկ ուժ կամ սողփաու կոչված, ուրեմն, պատկերի փչացումն է Հայաստանի հանդեպ, որովհետև այսօր դուք գիտեք, որ Ռուսաստանի հանդեպ, բացի Հյուսիսային Կորեան, որևէ համակրանք չկա, այսօր Հայաստանը ներկայացնել կարմիր դրոշներով հաջորդի, ուրեմն, հետևողական թշնամի, հա, Պուտինի դիմանկարներով Արցախյան պատերազմում բանակը պարության տանելուց հետո, ուրեմն, ռուսական դրոշներով, սովետական միության դրոշներով, դա նշանակում է ոչ իր գործել ծագումով հայերի մասին է իբրև թե սեփական ժողովրդի, սեփական պետականության հանդեպ, սա, այսպես ասեմ, հոգեբանական գրոհ է Հայաստանի դեմ հաջորդի, որպեսի հաջորդը չունենա դաշնագիցներ և արմուտքի և ընդհանրես քաղաքական մարդկության կողմից արգահատանքի առաջանա, պարզ է չէ, մնացել է Ստալինի նկարը հանեն, իհարկե եթե հանեն, պետք է առաջարկենք, որ Ստալինի հետ տեղաշորում քնեն, ընդ որում տակը, հանողները, ես սրանք պետք է վռնդվեն Հայաստանից, ես զարմանում եմ Հայաստանի իշխանությունների վերաբերմունքը, բարեկամներ, սա արվում է հատուկ, Հայաստանը դժգույն, կարմիր դրոշներով, ստալինյան, հա, պուտլերյան Ռուսաստանի դրոշներով, որպես այն կորը ներկայացնելու և հետո նաև տրտնջալու, թե ինչու արևմուտքը մեզ մարդավարի մարդ չի դիտում, հիմա պատկերացնում եք, այս պարագայում որ մի ժողովուրդը կունենա հարգանք Հայաստանի և հաջորդի հանդեպ, երբ որ նույն կարմիր դրոշներով և վզգաբներով փորձում են նվաճել Ուկրաինան և կազմիր վզգաբներով խեղդել ուկրաինական ժողովրդի ազատագրական պայքարը, դրա համար մեր լոզունքը կարող է մեկը լինել, կորչել նման հայերը, հայկական թերմասկա Հայաստանից, որոնք ոչ մշակույթ գիտեն, իբրև թե մշակույթի գործիչ, և ոչ էլ Հայաստանի պատմություն, իսկ Հայաստանի քաղաքական իրականություն ընդհանրապես հեռու են, և ես մեզ ձեզ պիտի ասեմ, նաև ես գիտեմ, որ մեզ լսում են նաև ոչ մեր բարեկամ երկրներից, ուրեմն, բարեկամ ժողովուրդներ, ես իրենց հատուկ ուզում եմ ասել, սա Հայաստանը չի, հանկարծ դուք չշփոթեք, ուրեմն, չշփոթեք Հայաստան և հայ ժողովրդին ես կրեմլյան թերմածկի հետ, որոնց պարզ է, որ ինչպես որ փող են լվանում, ցուցակներում են, հիմա էլ արժանապատվություն են լվանում, ինչի, որովհետև Պուտլերի ոտի տակ և մեջքի պարկած պետի պարկեն, որովհետև այդ հանձնարարությունը պետի կատարեն, այլապես ոչ միայն արևմուտքից սրանց ունեցված կստուկեն, այլ նաև Պուտլերը կստուկ, երբ ժամանակ գիտեն ինչ կթռնի իրենցից, ուրեմն սրանք հաջորդը չեն և չեն կարող լինել, հիմա ես իմի Չայլոսների երկրորդը եղավ, վերադառնանք Սևրի դաշնագրին. Սևրի դաշնագիրը երկու մաս ունի, պայմանական իհարկե, մեկը այն է ինչ, որ կա որպես նկարագրություն և ամրագրում է հաջորդի իրավունքների հայրենիքի հանդեպ, դա ուսուցողական է, դա պատմական է, դա գիտելիք է, և այն և այլը, մի օր առիթ կլինի, ավելի հանգամանորեն կասեմ, և երկրորդը կա Սևրի մեջ մի յուրահատկություն կա, որ չգիտեմ հետազոտողներն ինչու համառորեն այդ ուղղությունը չեն նշում, բայց ես միշտ ասել եմ կասեմ, որն է դա, Սևրի դաշնագրի մեջ կա մի յուրահատուկ կետ, որտեղ 1920 թվականին Սանրեմոյից անտանտի տերությունների առաջարկը եղավ Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցությանից 28-րդ նախագահ Ուդրովիրսենին Հայաստանի սահմանները նշելու
ըստ այդ պայմանագրի եւ միաժամանակ իրավարար վճիր կայացնելու։ Ես կարծում եմ, որ եւ դիմում եմ աշխարհում մեր բարեկամներին, հատկապես հայ հետազոտողներին, մասնավորապես միջազգային իրավունքի մասնագետներին, եթե ունենք, ուրեմն շատ ուշադիր հետազոտել իրավարար վճիրը, Ռուսոնի, որը ընդունվեց 1920 թվականի նոյեմբերի 22-ին, եւ դա ամերիկյան օրենք է, դա հայկական օրենք չի։ Իսկ դուք գիտեք, որ իրավարար վճիրը ժամկետ չունի, անժամկետ է, անժամկետ է, այնպես ինչպես հավերժը հայ ժողովուրդը, այնպես որ այսօրվա դժվար իրադարձությունները թող ձեզ չհրաժարականի չտանեն։ Համենակերպս քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը երբեք չի թողի, որ ես երկու հանգամանքները մեր պատմության էջերից մոռացվեն։ Հիմա հարցը ինչու, ուրեմն, չիրականացավ Սևրը, ինչու Հայաստանը չստացավ ծով, չունեցավ Կարին, Կարս եւ այլն եւ այլն։ Երկը պատճառները շատ են, երկրաքաղաքական է հիմքը, բայց նաեւ հայ ժողովրդի միստվար հատվածի ողերի թշնամանքներ Հայաստանի եւ ուրեմն Սևրի դաշնագրի հանդեպ։ Հիմա տարօրինակ բան եմ ասում, հայ ժողովրդի մի հատվածի, եւ դա բոլշևիկյան տականքն է, ըստ էության դա ռուսական կողմնորոշման տականքն է, որ այսօր էլ ցնցում է երկիրը դաշնակցելով, տեսեք, նորից լարում են իրավիճակը, ադրբեջանցիները Լաչին են ուզում, Հայաստանում միտինգներ են սկսվում, հայտարարություններ արվում, բայց դավաճանությունը ո՞նց է լինում։ Հիմա ինչ եմ ուզում ասել, շարունակեմ, հայ բոլշևիզմը մի ոխակար թշնամությամբ ընդունվեց Սևրում ստորագրված դաշնագրի, եւ ամեն ինչ արեց, որ այդ պետականությունը չկայանա։ Դուք պիտի հիշեք, ես ձեզ շատ եմ ասել, որ առաջին հանրապետություն 1920 թվականին շուրջ 70,000 քառակուսի կիլոմետր, տարբեր թվեր են ասում, մոտավորապես էսպես, Հայաստանի Հանրապետության օրինական կառուցվածքի մեջ մտնում էր նաեւ Կարս Արդանով, Արդանի մի փոքրիկ մասներ, որ չէր կազմը Օլթի եւ այլն, եւ Հայաստանի Հանրապետության օրինական կազմի մեջ էր մտնում նաեւ Շարուր, Շախտախտ, Նախիջևան հատվածը, որը դարձավ հետո Նախիջևանի պրոտեկտորատ եւ օտարվեց ռուսների ջանքերով, Հայաստանից ներվեց ձեզ համար շատ զարմանալի մահմետական պետությանը, թե ինչպես կարողացավ քրիստոնյա Ռուսաստանը այդ հատվածը տալ, բայց լավ էլ տվեց, այսօր չի ուզում հետ տալ։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, ուրեմն սրա մեջ պատճառները, որ չունեցանք այդ Հայաստանը, պատճառները շատ են, բայց կա մի բան, պատճառ, որը աններելի, ասեցի, հայ խլյակը, ռուսական կողմնորոշման թերմածը, իդեմս հայ բոլշևիկների, ամեն ինչ արեց, որ չկայանա Սևրի դաշնագիրը, որովհետև ուրեմն նրա դրամատրությունները, որովհետև Ռուսաստանն այդպես էր ուզում, այսօր Ռուսաստանն ուզում է, որ Արցախը չլինի Հայաստանին, եւ ոհմակները հանել կառավարությունից պահանջելով գնացեք ազատագրեք, պարզ է ձեզ համար, չէ՞, ինչ է նշանակում այդ պահանջը։ Այսօր Մեղրի հարցն է, որ բարձրացվում է ձեր ոխերին բարեկամի կողմից, իհարկե արչևում նորից ուրեմն որպես առաջնային ուժ ներկայացնելով կամ Ադրբեջան կամ Թուրքիա, բայց թիկունքում ինքն է Ռուսաստանը, Ռուսաստանն այս բոլոր խարդախությունների հիմքը եւ այլն եւ այլն։ Հիմա որն օգտագործում է, ասեցի, հայկական թերմածքին, 100 տարի առաջ հայկական թերմածքեր օգտագործում, այսօր շարունակում է, բայց հիմա 100 տարվա առաջին ասենք, ուրեմն ես ձեզ ասեմ, որ Սևրի դաշնակրի Հայաստանի Հանրապետության կառավարությունից հրաժարումը առաջինը պահանջել է Ռուսաստանը, չզարմանաք հանկարծ, աթոռների չընկնեք, ոչ թե Թուրքիան, այլ առաջին պահանջողը, որ հայ ժողովուրդը հրաժարվի Սևրի դաշնագրից, ուրեմն եղել է Ռուսաստանը, իդեմս Բորիս Լեգրանի, որը ըստ էության Հայաստանի օկուպացիան կազմակերպող ուրեմն գործիչն էր, բոլշևիկ, որին ես ուրեմն արշունեցու համար ասեմ, որ հետո Ստալինը սատկեցրեց, սատկեցրելը նաև ուրեմն Սևրի դաշնագրի դեմ դուրս եկող հայ գործիչների։ Հիմա ես ավելի շատ հիմա ասեմ, աթոռները պինդ բռնեք նստած տեղից և ուշադրություն լսեք, առաջին
ուրեմն գործիչներից մեկը, որը հետևականներ են, Թուրքից գեշ, հետևականությամբ կռիվ տվեց Սևրի իրականացմանը, ձեզ համար քաջ սիրելի, ինձ համար արգահատելի Ալեքսանդր Միասնիկյանն էր. Ուրեմն հետևը կարդում եմ Ալեքսանդր Միասնիկյանի զեկուցից որոշակի հատված բառացի օրեն. 1922 թվականի նոր ամսագրում նա մի աշխատանք է գրել Հայաստանի հոդված աշխատանք, ասում եմ, որ սրանք գիրք չեն գրել, այդ հոդված մտված էլ երևի ինչ-որ մի ռուս գրել է կամ չգիտեմ ով, կամ էլ թուրք է գրել, տվել են սրանք կարտացել է, իհարկե Միասնիկյանն այդքան խելք ուներ, որ ինքը գրեր ազգային դավաճանության տողերը, որն է և պետական դավաճանության, ուրեմն ասեմ հետևյալը, նա նոր ամսագրում 22 թվականի առաջին ուրեմն համար էջերն ասեմ 212-րդ, 13-րդ էջերն եմ կարդալու, բառացի օրեն, ասում է Միասնիկյանն, ասում է ձեզ համար քաջ հայտնի, Թուրքիան ուզում է դուրս գալ անտանտի լծի տակից, անտանտի լուծն էլ Անգլիան է, Ֆրանսիան է եւ այլն, եւ ուրեմն շարունակեմ, հա, դրա համար էլ նա անհավասար կռիվ է սկսել եվրոպական հզորների դեմ. Ես ավելացնում եմ, խեշ Թուրքիա, ինչ մեղք է, չէ՞, Թուրքիայի վզին կապեցին Սևրի դաշնագիրը, այդ երկրորդ ասիական Վերսալը, որի տակ կաև ուրեմն Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ ստորագրությունը, պատկերացնում եք, չէ՞, դատապարտման խոսք է, ընդ որում Սևրի դաշնագիրը ստորագրել է մեր մշակույթի խոշորագույն դեմքերից մեկը, որը, եթե չգիտեք, Ավետ Սահարոնյանը, որը հայտնի ազատության երգիչ է, այսպես դաղանդավոր գրող է, որ բոլշևիկների ժամանակ արգելված էր, հիմա ինչ որ է, ուրեմն այսպես շարունակենք, այդ Հայաստանը, պատկերացնում եք, այդ Հայաստանը հայմարդն է ասում, ինչպիսի ատելություն այդ Հայաստանի հանդեպ, նույնն էլ այսօր ինչ որ խլյակ Հանրապետության ղեկավարներից մասին այդպես էլ խոսելը այս իշխանության հետ, պատկերացնում եք, անունները կարող եք փոխել և տեսնեք, թե ինչ ծուխ է տակիս դուրս գալիս, Միասնիկյանն ասում է, այդ Հայաստանը Թուրքիայի նկատմամբ ուզում էր անել այն, ինչ որ Վերսալում հաջողվեց կատարել Բելգիային, Գերմանիային նկատմամբ, սակայն, ասում է, արթնացող Տաջկաստանը, սա Թուրքիան է, ըմբոստացավ Սևրի դեմ, այսինքն նա ապստամբեց կապիտալիստական Եվրոպայի դեմ, այսօր էլ չեմ ես համոզում եմ, որ Ամերիկայի հետ գործ չունեք, ինչ որ Հարութ Սասունյան ոմն լոսից Միացյալ Նահանգների Հայաստանի հանդեպ ուրեմն տարբեր պետությունների հանդեպ քաղաքականության բացադրության մեջ հայկական հատվածը այնպես է ներկայացնում, ինչպես Միասնիկյանը Սևրի մասին է խոսում, բայց ինքը կարծեմ դաշնակցական է և կարծեմ ազգային գործիչ է, շատ հզոր, որը թույնով է խոսում Միացյալ Նահանգների կառավարության դեմոկրատիայի և այլնի արժևորումը Հայաստանի հանդեպ, և ինքը ապրում է Ռոսում, ունի նաև Միացյալ Նահանգների անձնագիր հավանաբար և այլն, բայց Միացյալ Նահանգների կառավարությանն է քննադատում, բայց մի ծպտուն չի անել Պուտլերի կազմակերպած պատերազմի ուրեմն մասին Արցախյան ճակատում, ուրեմն սա ուշադիր լսեք, Հարութ Սասունյան, ես սրանք ցույցեր են կազմակերպում Հայաստանի իշխանությունների դեմ, ասեք գիտեք, հիշում եք, չէ, Միացյալ Նահանգներում էլ ուրեմն Հայաստանի Հանրապետության դեսպանի դեմ իսկական տերոր էին կազմակերպել, երբ որ ակուսն էր, չէ, ուրեմն նա հետևական աշխատանք էր կատարում Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանության համար, իսկական տերոր էին կազմակերպել, հիմա շարունակեմ, փոխանակ այդ հանգամանքը, տեսեք ինչ ասում, փոխանակ այս հանգամանքը, այսինքն որ կապիտալիստական երկրները մորթում էին խեշ Թուրքիային, ուրեմն ես է ուզում, փոխանակ այս հանգամանքը խստիվ հաշվի առնելու, Հայաստան պետք է հաշվի առնել մեռնող Թուրքիայի շահերը, ինքը հազիվ իր ոտերի վրա մնալով, ուրեմն Հայաստանի իշխանությունը կռվեց Քեմալի դեմ, այ ոչ, պատկերացնում եք, ուրեմն
Նա ցնդաբանեց այսպիսի բաներ. Մեծ միացյալ միջերկրական Հայաստանի սին գաղափարը. Պատկերացնում եք, բայց հիսարանից հետո ուզում եք պետություն ունենայիք, չլներ ես 30 000-ը, ես քանի որ սա մեկնաբանելով կարդացի, գուցե ձեզնից որևէ մեկին ցիտատը ամբողջապես է պետք, ես առանց մեկնաբանության կկարդամ տեքստ ավելի հասկանալի կգնենք. Սա Հայաստանում ուրեմն այն մարդկանցից է, որի մասին լեգենդներ են հյուսված, և ուրեմն պատմաբան, չպատմաբան գոչված գրչակներ, հատորներ են գրում ազգային որպես կորչի պետական, որի միջայլոց մի ճիվաղի հետ Աթարբեկյաններ, դուք գիտեք, կարծեմ 24 թվականին Ջավախքի ախալքալակի մի հատվածում, Չրդրլճի հատվածում, անհասկանալի հանգամանքներում ինքնատիրով կործանվեց, կարելի ենթադրել, որ ռուսական չեկաներ կործանել, դա չբացառեք բարեկամներ, ընդհանրապես ոչինչ չբացառեք. Հիմա այս հատվածը Թուրքիայի շահերի պաշտպանության վերաբերյալ, իբրև թե հայ մի մարդու, ուրեմն տողերն եմ կարդում, ընդ որում ասեմ, որ Ալեքսանդր Միասնիկյանը Հայաստանի առաջին հանրապետության, ուրեմն 4-րդ վարչապետ, անխոնջ Հայաստանի հաջորդի անխոնջ մշակ, Սիմոն Վրացյանի դասընկերն է կամ եղբոր դասընկերն է, նոր Նախիջևանից. Ուրեմն, այսպես ինչպես մեր իմ լավագույն բարեկամներից գեներալ Շիրխանյանն էր ասում, սա հենց այնպես հիշողության թարմացման համար բոլոր նրանց, ովքեր ապուշության և տգիտության ճահիճում են. Եվ իհարկե Ռուսաստանի շահերն են պաշտպանում փրփուրը վերամներին գիշեր ցերեկ, այն Ռուսաստանի, որ այսօր ադրբեջանցիների ձեռքով ստեղծել է Լաչինի, ուրեմն, եւ այլնի խնդիրներ, աղավնո եւ այլն, եւ նաեւ հայտնվել է հանկարծ մեղրիում իր, ուրեմն, ուղեկալներով. Սա այդ Ռուսաստանի շահերի պաշտպանության իսկական մունետիկն է. Հիմա վերջերս չէի կարող ասնեմ, մի հատ կարդամ, ժողովուրդ ջան, հիշողության թարմացման համար, ինչպես կասեր մեր սիրելի գեներալ Շիրխանյան Վահանը. Թուրքիան ուզում է դուրս գալ անտանտի լծի տակից, դրա համար էլ նա անհավասար կռիվ է սկսել եվրոպական հզորների դեմ. Թուրքիայի վզին կապեցին Սևրի դաշնագիրը, այդ երկրորդ ասիական Վերսալը, որի տակ կա նաև ուրեմն Հայաստանի ներկայացի ստորագրությունը. Այդ Հայաստանը Թուրքիայի նկատմամբ ուզում էր անել այն, ինչ որ Վերսալում հաջողվեց կատարել Բելգիայի, Գերմանիայի նկատմամբ. Արթնացող Տաջկաստանը ըմբոստացավ Սևրի դեմ, այսինքն նա ապստամբեց կապիտալիստական Եվրոպայի դեմ, փոխանակ այդ հանգամանքը խստիվ հաշվի առնելու Հայաստանի իշխանությունը կռվեց Քեմալի դեմ, նա ցնդաբանեց ուրեմն այս մեծ միացյալ միջերկրական Հայաստանի սին գաղափարը. Շնորհավորում եմ ձեզ, պարոնայք. Ձեր ուրեմն, բայց ես մի անգամ առաջարկ եմ արել էլի, հայ կանանց առաջարկել եմ նման զավակներ մինչև 3000 թիվ այլևս չծնել, կուշտ է, բոլ-բոլ է, մինչև կոկորտներս բավական է։ Հիմա Սևրից անցնենք այսպես, բայց դուք կյանք տեսակ, որ Թուրքիան այնքան էլ խեղճ էր, ինչպես որ ֆաշիստական Գերմանիան խեղճ էր, ինչպես որ այսօր խեղճի նաև սոցիալ շովինիստական Ռուսաստանը, և սրանք այն հիմնական ագրեսոր պետություններն են, որոնք աջուձախ տասնամյակներով թույլ չեն տալիս մնացած ժողովրդների զարգացումը և անվտանգությունը, որոնց թվում առաջին հերթին Հայաստանն է և հայ ժողովուրդը, նույնիսկ հայ ժողովրդի այն խելիարները, որոնք հոգով սրտով Հայաստանի հետ չեն, և մեջքները ուրեմն Բուտլերի դիմաց նստած ցնցում են Հայաստանը տարբեր վարիացիաներով, բայց ես կարծում եմ, որ Հայաստանն այնքան ուժ ունի և Աստծո կողմից այնքան օրհնություն, որ գոնե 30 000 քառակուսի կիլոմետրի համար մենք խելամտություն կունենանք տալ վերջին կռիվը, որպեսզի ոչ թե վերանա Հայաստան, այլ վերադարձ լինի դերի փառավոր անցյալը, իր պետականություն, իր մշակույթը քեղ և բարեկամներ, որոնք աշխարհում տարբեր տեղերում կան։ Հիմա սա Սևրի դաշնագրի մասին, չմոռանաք, Ալեքսանդր Միասնիկյանին, սա այն Միասնիկյանն է, որը բելարուսների համար պետություն է ստեղծել, այդ Միասնիկովն է, Միասնիկյան էլ չի, ուղղակի Միասնիկյան մենք ենք ասում,
ուրեմն սա այն միասնիկովն է, որ այս Լուկաշենկո կոչված կոլխոզի նախագահի համար ստեղծել է Բելարուսիա ճահիճների մեջ, որը չի էլ հիշում, որ այդպիսի ուրեմն ծառա է ունեցել և չգիտեմ ինչ։ Հիմա սա անցնենք առաջ, բարեկամներ, գիտեք, որ մեր հանրապետությունը ռուսական քաղաքականության արդյունքով ջրապետույտի և շրջապետույտի մեջ է հայտնվել և տարբեր բաներ են լինում։ Հիմա վերջին իրադարձությունը անշուշտ Միջանցկի հարցն է, ես Լաչինը նկատի ունեմ, որը ուրեմն նոյեմբերի 20 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագրով պետք է որ գործի, հետո մինչև կտեղափոխվի մի այլ տեղ Միջանցկը և ռուս խաղապահ ուրեմն անհասկանալի ուժը, հետո կտեղափոխվի, հետո անվտանգություն կապահովի, հետո, բայց դուք տեսնում եք դա ինչպես է լինում, և դրա համար 5 տարի էր ժամկետ, թե 3-5 տարի էր ժամկետ նախատեսված, բայց հավանաբար Մոսկվայից ասել են արագացրու, շուտ արա։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ուրեմն հիմա խնդիրը տեղափոխվել է իհարկե Լաչինը, աղավնուն, մեզ համար չափազանց ուրեմն ողբերգական է, մարդկանց ճակատագիր, մեր բարդություն, բանակի արնական լիններ և այսպես շարունակ։ Հիմա դրա գումարած հետևյալն ասեմ, որ բայց կարծում եմ այս իրադարձությունների գլխավորը դա չի։ Գլխավորը Մեղրի հատվածում, Ադարակում 46 կիլոմետր է, նկատի ունեցեք, հայկական Նախիջևանից մինչև ուրեմն Ադրբեջան եսօրվա սահման 46 կիլոմետր է, թե 42։ Մի խոսքով, այս տարածքում հանկարծ հայտնվել են ռուս խաղաղապահ կոչված սահմանապահները։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, քանի որ ժամանակը քիչ է, պարզապես ասեմ հետևյալ, Ժորժ ջան, հետո կծավալվենք։ Ես կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունը պետք է ինքնիշխանության, սուվերենության պաշտպանման կտրուկ քայլեր անի, առաջինը, որն է, ընդհանրապես Իրան-Հայաստան սահմանագծին ռուս և օտար խաղաղապահ մեզ պետ չի, սահմանապահ զորքի տեսքով, ընդհանրապես պետ չի, դա բացառապես Հայաստանի պետության շահերի դեմ է ուղված, ես չգիտեմ ինչու են այս նախկին գողապետերի կամ նախկին բարիսկական տեղն է, չասեք հիմա էլ նախկինը չօգտագործենք, ինչու են այս հատվածի ևս ռուս սահմանապահներին հանձնել, անհասկանալի։ Մեզ համար կյանքի ճանապարհի է վերածում Հայաստան Մեղրի հատվածով, Ագարակ ետ հատվածով սահմանի պաշտպանությունը, որի վերաբերյալ դուք գիտեք Իրանի իշխանություն ունի չափազանց 4 կողմիկ և կոշտ դիրքորոշում, այստեղ չի կարող լինել, ուրեմն Միջանցք և այն, ինչ որ խոսում են, ես Իրանի իշխանություններին առաջարկում եմ, որտեղ մերոնց վրա այդքան վստահ չեմ, որ նա Հայաստանի իշխանություններից պահանջի օտար զորքերը դուրս անել, օտար զորքերը հենց կոնկրետ նկատեմ ռուսական զորքը իր սահմանապահ ծառայությունով, սրանք պետք է դուրս գան, թե նրանք ինչպես են միջանցներ բացում և միջանցներ փակում, ձեր աչքի առաջ է, աղավնոներ, չգիտեմ, այդ մնացած ավելորդ է։ Ուրեմն կարծում եմ, որ Հայաստանը պիտի նախաձեռնություն հանդեսվելի և Իրան-Հայաստան սահմանից հանի ռուսական սահմանապահ ծառայությունը, դա միայն մեզ համար վտանգավոր, ասեմ որն է վտանգը, նախ թվում է, թե նա պաշտպանում է Հայաստան, ես հարց եմ տալիս, Իրանի Իսլամական Հանրապետություն ոչ այսօր, ոչ վաղը, ոչ էլ 100 տարի հետո Հայաստանի Հանրապետության սահմանի փոփոխության հարց չունի, իրենք ինչ են պաշտպանում այդտեղ և ինչու են բերել, բացի հիմա տեսեք դավադիր բանը, ուրեմն մենք հույս ունենք, որ Իրանի հետ մեր հարաբերությունները շատ ավելի կզարգանան, անվտանգություն և տնտեսական հարցեր, նաև Հնդկաստանի հետ մեր հարաբերությունները Սյունիքով ուրեմն կլավանան, այդ ճանապարհը կուժեղանա և այլն և այլն։ Եվ ես կարծում եմ ռուսական հետ սահմանապահները Իրանի և Հնդկաստանի հետ մեր հարաբերությունները փչացնելու համար է։ Եվ այն ուրեմն իբրև թե նարկոտիկներ և այն, որ որոնում են, ես առաջարկ ունեմ ռուս սահմանապահներին և հրանվես ռուսական ծառայություններին, նարկոտիկներ, որոնել Կամչատկայից մինչև Կալինինգրադ կամ գերմանական Պրուսիա, լիքն է, հարբեցողներ, որոնել ամեն տեղ, բայց ոչ Հայաստանում
Եվ սա նարկոտիկների ճանապարհ չի, հանցագործների ճանապարհ չի, եւ պետք չի արեստական հանցագործներ վարձել, անցկացնել, հետո հայտարարել, թե նրանց վռնել ենք, էլի։ Այդպիսի պրիում դուք գիտեք, Հիտլերը 39 թվականի սեպտեմբերին արեց, երբ հարձակվեց Լեհաստանի վրա, բանտերից հանեց գերմանացի, ուրեմն բանտարկալներին, խոստանալով ազատություն, եւ լեհական զինվորների համազգեստով հարձակվել դվեց գերմանական ռադիոկայանի վրա, հենց հարձակվեցին, տեղում գնդակարեց, եւ Վերմախտը, որպեսի պատժի, ուրեմն լեհական պետությանը չարագործության համար իր վերջը լեհ զինվորների հարձակման պարագայով ներխուժեց, ուրեմն Լեհաստան, սա նույն պարագան է, այն հայտարարությունը, որ արվել, ինձ համար շատ տարօրինակ է, հայկական Հայաստանի Հանրապետության լրատվական պետական ծառայությունը, որ Արմենպրեսն է, եթե օտարպետության շահեր չի սպասարկում, ինչ իրավունքով է այս լուրը տարածել, որ նարկոտիկներ եւ երկու չգիտեմ նռնակներով, հրթիռներով, տանկերով երկու զինված ապուշներ անցել են եւ ռուս սահմանապահներ նրանց բռնել են, հետեւապես այնտեղ բլոկպոստեր պիտի լինեն եւ այլն։ Առաջացել կատեգորիկ, ուրեմն այս ուրեմն պայմանագրերը նաեւ ամեն ինչը վերանայել եւ ընդհանրապես Իրանի հետ մեր սահմանը դարձնել բարեկամության ռեժիմի գոտի, որտեղ դա մեր կյանքի ճանապարհն է, ինչպես նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության երկն է դեպի քաղաքագիրտ աշխարհ։ Ուրեմն սա մեր երկրորդ, իսկ ինչու են դա արել։ Ես ենթադրում եմ հետևյալ հարցը, ուրեմն վերջին շրջանում դուք գիտեք հնդկական մարմուլում տարածվեց այն տեղեկատվությունը, որ ուրեմն Հնդկաստանից Հայաստանը զենք է ներմուծելու, այն զենքը, որը մեր դաշնակիցը զլանում է Հայաստանին տրամադրել, իրեն հասանելիք զենքը, մեր հասանելիք։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, ինձ թվում է, ռուսական կողմը որոշել է, որ Հայաստանի բանակը չպիտի վերազրվի և արդյական զենքեր չպիտի ունենա, մատակարարման այլ աղբյուրներ չպիտի ունենա, որովհետև երբ ուզենա, նա կարող է ստուգել Հայաստանն ինչ է ներմուծում Իրանի տարածքով, երկրի անվտանգության համար խիստ անհրաժեշտ զինտեխնիկա, զինմասեր եւ այլն։ Էլ ուրիշ բան չեմ ասում, դա ուղված է Հայաստանի Հանրապետության վերազինման տակ, հիմա նաեւ այն բոլոր ապուշներին, գիշերցերեք, որոնք խոսում են Հայաստանի բանակը վատ և ոչ ժամանակին վերազինելու մասին, առաջարկում եմ մտածել, Ռուսաստանը այստեղ խոչընդոտելու է Հնդկաստանի զենքի մատակարարմանը Հայաստանի բանակի համար, ուրեմն այսպես, անցնենք առաջ, մնացածը չեմ ասում, ես կարծում եմ, որ ընդհանրապես հիմար չունի Հայաստանի երկու օդանավակայաններում ռուս սահմանապահների գոյությունը, դա Գյումրի քաղաքացիական օդանավակայանն է և Զվարթնոց օդանավակայանը, հիմա պատկերացնում եք, ամբողջ աշխարհը լարված է Ռուսաստանի դեմ ագրեսիայի համար, ագրեսիայի, որպես ուրեմն սոցիալ շովինիստական պետության, որը ուրեմն Հիտլերի օրինակով աշխարհի տարածքի վերաբաժանման հարց է դրել և ըստ էության վերականգնում է իր պատկերացումով իր պատկան սահմանները, և այստեղ գալիս է աշխարհում Հայաստանը հիմնականում նաև փոխհարաբերում է Զվարթնոց օդանավակայանով, առաջինը ես ինքս եւս մտնում ես օդանավակայան, սարսուռ ես զգում, քեզ ստուգում է ռուս սահմանապահ, ինչ իրավունքով, ով ես պայմանագիրը կնքել, մեզ օդից բացի ռուսաստանելով է սպառնում, Իրանը չի սպառնում, իսկ Ադրբեջանն ու Թուրքիան, ինչպես իրադարձությունները ցույց տվեցին քառորյա պատերազմում, ռուսական պետության կողմից հրավիրվում են Հայաստանի և հաջորդի դեմ ագրեսիայի, հիմա սրանք ինչ են, ում են պաշտպանում, ուզում եմ ասել, ցանկը լրացնում ենք, սահմանը պետք է ռուսական ներկայությունից բացառվի, երկրորդ մասը երկու օդանավակայանն է, պետք է ռուսական սահմանապահ, ուրեմն ջոկատի, չգիտեմ, դիվիզիայի, բանակի, այդ բաներից պիտի դուրս բերվեն։ Սա նշանակում է, եթե սա մենք անում ենք, Հայաստանի ինքնիշխանությունը բարձրանում է և նացիոնալ շովինիստական պուտլերյան Ռուսաստանը սկսում է մեր հետ ավելի լուրջ վերաբերվել և արժանապատիվ։ Քաղաքական պատմություն չիմացողների համար ասեմ հետևյալը, կյանքը ցույց է տալիս, որ ռուսները սովորաբար այդ պետությունը, խոսքը պետության մասին է,
terorum tăcum e bolor nerans verai, ovker iren khznum en. Inkă hașvi arnum, arjanapati kerpov, ureman veraberum e nerank, ovker iren shaher pashtpanum e naev karkin dimadrutyan. Arachakse, arjanapati yeghek yev pashtpanek Hayastani angakhutyune. Khznelov vochinch chek asnel, terorelov ansnelu en. Inchpes vor antsan Artsakhian paterazme tarabanglerits heto. Ուրեմն սա է շատ կարևոր հարց է, կարծում եմ, որ առաջի կայում, ուրեմն այս հարցերը կան։ Հետո դուք գիտեք, որ Ռուսաստանը իբրև թե չունի սահմանների պատկերացում, որովհետև ժամանակին, երբ Մոսկվայի դաշնակիրն են ստորագրել, ուշադիր եղեք, Ադրբեջան, Թուրքիայի սահմանները նկարագրած են, կետ առ կետ։ Նախիջևանը, որ պոկվել է Հայաստանից նվեր տվել որպես պրոտեկտորատ Ադրբեջանին, նկարագրված է, բայց Ադրբեջանի եւ Հայաստանի սահմանները հայ-հանրապետության նշված չեն եւ պարզվում է ռուսական կողմը չգիտի, ես հարց եմ տալիս, ինչու են այս ականը պահել 1921 թվականից հետո, իհարկե Մոսկվայի դաշնակիրը մեզ համար պարտադրված դաշնակիր է, բայց հարցը հետեւյալն է, ինչու այդ սահմանները չկան, կարող եք բացատրել, որովհետեւ այսպիսի վիճակ առաջացնի, հիմա ինչ եմ ուզում ասել, բայց լուծումը որտեղն է, իբրև թե չկա, բայց ես ասել որտեղ է, 1913 թվականին Սանկտ Պետերբուրգում լույս է տեսել ռուսական կայսրության նահանգների եւ մարզերի վերաբերյալ մի ուրեմն ստվար հատոր, որտեղ ցարական Ռուսաստանի յուրաքանչյուր նահանգ եւ ուրեմն մարզ կոնկրետ այդ գլխավոր շտաբի քարտեզի այդ ուրեմն տեսքով նկարագրված տեղ ուրեմն կա, ամեն ինչ պարզ է, պարոնայք, այնտեղ ոչ անգլավ կա, ոչ ադրբեջան կա, խախտումներ եւ այլն, ուրեմն ես հատկապես հայ հետազոտողների համար եմ ասում, մանավանդ ուրեմն Ռուսաստանում ապրող մեր հայրենագից, եթե կան այդպիսի գիտելիքով մարդկանց, ուրեմն ռասիա այդ աշխատանքը ինտերնետում կա, գտնում եք, ես ինտերնետային իմ Facebook-յան էջում այդ գրքի ուրեմն գգրեմ տվյալները, վերցնում եմ եւ ուրեմն Հայաստանի սահմանները Ադրբեջանի շատ պարզ են, շատ պարզ են, Սևլիջներ Հայաստանի տարածքում են, անգլավեր չկա, ուրեմն այնտեղ ուրեմն կա Երևանսկե գուբերնիա, կա Ելիզավետսկե գուբերնիա, կա նաեւ Զանգեզուրի ուեզդ եւ այլն, ես բոլորը նայում եք, տեսնում եք, որ ձեր ոխերին բարեկամը ձեզ ուզում է քամել մինչև վերջ Հայաստանի դեմ իր խաչագրած պատերազմը, որ մղում է 1918 թվականի մարտի 3-ից Բրեստ-Լիտովսկի հաշտյան դաշնակիրի թուրքերի հետ ստորագրելու պահից, նա խաչագրած պատերազմ մղում Հայաստանի դեմ եւ արդյունքը հիմա իմը բամբասանք չի, 70 շուրջ Հայաստանի նախ Սևրը տապալեց երկրորդը 70-ի հասնող Հայաստանի առաջին հանրապետություն, հետո եւ այլն, մինչեւ 21-ի ձեզ թողեց, մեզ թողեց 30-ի չափ, 31 ու քանիսով տարածքեր, որն էլ կրծեց թուրքի բերանով եւ թողեց ուրեմն Հայաստանին 29.8 տասնորդական սովետական վերջերատարակություններն, որից հիմա էլ ադրբեջանական զորքը մտցրել է Սևլիջ, հիմա բզբզում է Լաչինի Միջանցք կոչված հատվածը, եւ հանկարծ այս խաղապահները հայտնվել են ուրեմն ստուգումներ եւ այլն են անում Մեղրի հատվածով, հասկանում եք թե չէ, պարոնայք, ուրեմն սրա նպատակը Հայաստանը շարքից դուրս բերելն է, բայց դա չի նշանակում, որ մենք դրա հետ համաձայն ենք, հիմա երկրորդ մասն եմ ասում, երկա չկարացնեմ, մնացած կշարունակենք հաջորդին, ինձ ասում են, ինչու եք Ռուսաստանին նշում, ես ում ասեմ, Հարավային Կորեային ասեմ, ես ամբողջ նախ, տեսեք Մոսկվայի դաշնակիրը, որ կոչվում է հայ ռուս թուրքական, որ մեր երկիրը բաժանվել է, որից հետո ոչ մի փոփոխություն չի եղել, ով է կնքել Թուրքիայի հետ այդ պայմանագիրը, Ռուսաստանը չէ, Չինաստանը չի, Հարավային Կորեան չի, ոնց ասեմ, Ուդմուրդիան էլ չի, Ֆինլանդիան չի, ձեզ համար ատելի Անգլիան չի, ավելի ատելի Ամերիկան չի, որի դոլարը վայելում է, տեխնոլոգիաներից օգտվում, շատեր ապրում են ամերիկյան իրավական պետության բոլոր բարիքներով,
բայց վայրահաչում են Ամերիկայի դեմ եւ պաշտպանում Ռուսաստանի շահեր, որը կընկնել է Թուրքիայի հետ այդ պայմանագիրը, որը մինչ հիմա գործող պայմանագիր է եւ չի ուզում ընդհանրապես շարժվել։ Ուրեմն, որի արդյունքով է մեր հայրենիքի աստվածաշնչյան հատվածը, Նախիջևանը, Նախճավանը չի, Նախիջևանը չի, այդ բոլորը Երևանի նահանգից փոխվել, դրվել է ուրեմն Թուրքիային, որի Ադրբեջանին հիմա էլ հայկական ուրեմն տարածքով ուզում է միջանցք ունենալ հայկական Նախիջևան, որը պրոտեկտորատ է, դրա մասին նոր կխոսենք։ Ինչ եմ ուզում ասել, այ դրա համար էլ Ռուսաստանը, հասկանում եք ոնց է, հիմա չգիտեմ որոշ մաս ուղեղների մեջ հասնում է թե չէ, եթե մեկը ես կներերգություն խոզի ուղեղով գլուխ ունի, դա իրանք խնդիրն է, բայց փաստերը շատ դաժան են, քաղաքականությունը կոնկրետ փաստերի հետ նկատի ունի։ Հիմա ասեմ հետևյալը, երեք կարծեմ Անտոնի Բլինքենը Աֆրիկայի երկրներից մեկում ելույթ է ունեցել եւ հստակ ասել է, որ պետությունների սահմանները անխախտ են եւ Ուկրաինայից Ռուսաստան դուրս պետք է շպրտվի։ Ես պարոն Բլինքենին եմ դիմում Ռուսաստանի հրահրմամբ, Թուրքիայի մասնակցությամբ, բայց այստեղ գլխավոր Թուրքիան չի, Ռուսաստանը ադրբեջանական բանակի ջանքերով օկուպացրել է Սև լճի հատվածը, օկուպացրել է Դաշնակից Հայաստանի մնացած տարածքները, հիմա սա ուկրաինական սցենարի նման է թե չէ։ Ուրեմն Ռուսաստանը երկու հատվածում պետական սահմաններ կրծում է, կռիսի նման, ոչրագործի նման, ոչնչացնելով դիմաց ամեն ինչ։ Առաջինը անշուշտ Սյունիքի հատվածն է, առաջինը Ուկրաինան չի։ Ուրեմն Ռուսաստանը Ադրբեջանի ձեռքով առաջին ագրեսիան կազմակերպել է Հայաստանի դեմ, Արցախի ինքնորոշված ժողովրդի դեմ, իր բարեկամ հայ ժողովրդի դեմ, այս զորի բալանի ականջը կանչի, չկացել է, գետինն են մտել, ոչ մեկը չի շնչում, գոյություն չունենել։ Սրանց խնդիրը ուրեմն միջալոց Հայաստանում ունեցված ունենալն է, հասկանում եք, սեփականատեր դառնալը։ Ուրեմն հիմա պապանցվել են։ Եվ հիմա առաջինը ուրեմն Ռուսաստանը կազմակերպեց ագրեսիան 20 թվականի սիմվոլիկ իրենց համար սեպտեմբերի 27-ին, որտեղ 1920-ին Թուրքիան ներխուժել էր Հայաստան ռուսների դրդմամբ, ուրեմն նույն սեպտեմբերի 27-ին, սիմվոլիկ է։ Ուրեմն այսպես, եւ առաջին ագրեսիան կազմակերպել եւ ադրբեջանական զորքը ռուսների թույլտվությամբ, ինչու եմ ասում, որտեղ մենք հապկի անդամ ենք, թե չէ, ես մեռած կառույցի, հա, հապկի տարածք, Ադրբեջանը մտել է հապկի տարածք, եւ այսպես բարձր որ Ռուսաստան թուրդվության, որտեղ այդ Ալիև կոչվածին ես արդեն նադայել եմ եղել գները ռուսաբանի համար ռեգլամելուց, կարծես Նապոլեոնը լինի, էլի հասկանում եք ինչ է, ավելի շուտ Հիտլերը, ես է անում, են է անում, Բելգիան գրավեց Լեհաստանը, օգորտում է գիշեր ցերեկ սրան հրատ է։ Ինչ եմ ուզում ասել, ուրեմն պարոն Բլինկենի համար Ուկրաինա ներխուժելուց առաջ Ռուսաստանը ներխուժել է Հայաստանի արևելյան տարածքներ, ընդ որում գենոցիդ է կազմակերպել ուրեմն Արցախի ինքնորոշված ժողովրդի եւ չճանացված, բայց կայացած պետության հանդեպ, ընդ որում ինձ ասել են, որ ֆոսֆորի պատմությունն է ռուսական պատմությունն է։ Երբ անցած տարի ես Ուկրաինայում եմ, մարդիկ երթում են եւ ասում են, որ Ուկրաինան չէ, որ ֆոսֆորը Արցախի լեռներում օգտագործել, Ռուսաստանն է տվել, ուրեմն Ադրբեջանին ֆոսֆոր, ուրեմն եթե 100% անոց է, պարզ է, ես խղճակ հայր, հասկանում եք թե չէ, դեն եք պատրաստ գնաք Մագադանում կռվեք ճապոնացիների դեմ, Կամչատկան ազատագրեք Ռուսաստանի համար, էլի եք պատրաստ, կամ Բեռլինի պատերի տակ կռվեք, իբրև թե գերմանացուց վերջեք լուծում, հետո պարզվում որ այս նահատակի նման մի վիճակի մեջ ենք հայտնվել, սպասարկել ենք իրենց շահերը Հայաստանի համար ունենալով ամենտատ ամենտատ զոհեր, ավերածություն եւ այլն։ Ուրեմն ուզում եմ ասել, որ մինչև Դոնբաս եւ այլն այս բոլոր գործողությունները Ռուսաստանը կազմակերպել այդ ամենը, Միացյալ Նահանգների թե հանձնարարու են եւ քաղաքագիտ աշխարհ արևմուտքը նկատի ունեմ, Ուկրաինան ամբողջովին ազատագրելու, որպեսի ուրեմն նոր Հիտլերը երես չառնի եւ ագրեսիա անշլյուսներ չանի, ուրեմն պիտի սկսեք
Արցախի հատվածից եւ այստեղ դեմոկրատիայի պատնեշը շատ ուժեղ կլինի, Հայաստանը լիարժեք կերպով կվերադառնա ուրեմն քաղաքարտի աշխարհի դարավոր հազարամյակների պատմության ընթացքի մեջ, բայց դրա համար պայման Հայաստանի իշխանությունների բավական է խոսել, պիտի կասեցնել հապ կոչված կառույցում Հայաստանի մասնակցությունը, պիտի կասեցնել գոնե առաջին, եթե չեք ուզում դուրս գալ, կասեցրեք, որտեղ այն փողոցում հայտնված ինձ հարցնողներին եմ ասում, մեր քաղաքացիներին, ինչու արևմուտքը մեզ չի օգնում, արևմուտքը դուք արևմուտքի թշնամի կառույցի Ռուսաստանի դաշնակիցն եք, այսօր արևմուտքը կռվում է ՆԱՏՕ-ի դեմ, հապկի անդամ եք, ինչու պիտի օգնի, բայց իրենք տեսնում եք, որ ինչ կան ներողամտություն ունեն և շատ բաներ չեն պնդում, եթե չոր լինեն, պատժամիջոցի տակ եք գնալու, որպես հապկի անդամ պետություն, այն պետություն, որ ագրեսիա է կատարել, որի գլխավոր պետությունը, ուրեմն Ուկրաինայի և նրա պետության ազատության դեմ, ուզում եմ ասել, խոսքս ավարտեմ սրանով, բարեկամներ, ուրեմն պետք է կասեցնել նաև հապկի Հայաստանի մասնակցությունը և այդ նախատահությունը սիրով հանձնել Պուտլերին, եթե չեք ուզում, Լուկաշենկոին հանձնեք, ինքը մանավանդ նախագահ լինել շատ է սիրում, իր նախագահության շրջանին, իսկան այսօր այս կանը, ես ինչ եմ ուզում ասել, մենք պիտի հասկանանք, որ քաղաքական մեջ կան հիմնական ուղություններ, երկրորդական ուղություններ, շեղող հարվածներ եւ այլն եւ այլն, այսօր մեր համար գլխավոր հարց է դառնում ուրեմն ռուսական սահմանապահ ջոկատը դուրս բերելը Իրանի սահմանից, Իրանի հետ, առաջինը սա է, Հայաստանի հաջորդի կենսագործնեության հիմնական ուրեմն երակը անցնում է ուրեմն Ագարակ Մեղրի հատվածով, եւ դա պիտի, իսկ մնացածը իհարկե պիտի աշխատել, իհարկե բողոքները նաեւ շատ են, ինչու են այսպես անում ադրբեջանցիները, չգիտեմ, իհարկե շատ բան են անում, բայց պիտի իմանաք, որ որպեսի չանեին, պետք է դուք անեիք, դուք անեիք, մեր զորքը կանգնած էր Եվլախից ընդամենը 40 կիլոմետր հեռավորության վրա, հազար անգամ ասել եմ, կարող եք ստուգել, պիտի Եվլախը խփվի, արել է, չեք արել, զբաղվել ենք երկրի կողոպուտով, թալանով եւ այլն, հասկանում եք ոնց է, հիմա դրա համար էս վիճակն է, բանակը չեք զինել, ձեր ստամոքսներն եք զինել, ինչ եք անել, խաշխորոված օջախներում, ուրիշ բան է եղել, հասկանում եք, գիտություն եւ այլն վարի է տրվել, դրա համար ուրեմն պիտի ընդունել հետեւյալը, ոչ թե ընդունել այդ պայքարել, հասկանալ, իմանալ Թուկիդիդեսյան բանաձևը, հին հույների իմաստուն պատմաբանը Պելեմոնեսյան պատերազմների միասին աշխատանքում գրում էր հետեւյալը, հաջորդ ուշադիր լսեք ինչ եմ ասում, իմ ասածը չի, իհարկե Թուկիդիդեսինն է, ասում է, հաղթողը վերցնում է այնքան ինչքան ուզում է, պարտվողին թույլ է տալիս մնա այնքան ինչքան կամենում է, հաղթել էի կստանայիք, չէ կարել, իրենք են անում, ուրեմն սա հասկացեք, բայց իհարկե պիտի կոտրվեն եւ այսօրվանից կամ վաղվանից հենց Մեղրի հարցով պիտի այս սոցիալ շովինիստական Ռուսաստանի նկարտումները կասեցնեն, պիտի տեսնի, որ դուք պայքարում եք, որ անկախությունը միս ու արյուն է, եւ ընդհանրապես դուրս պիտի շպրտեք կոմունիստական ռուսական սիմվոլիկան եւ կոչս նայ, սովորեք անգլերեն լեզու, հայոց լեզվի հետ, մեզ ուրիշ լեզու պետք չի, դա իմպերիալիզմի լեզու է, ասում են ռուսերենը Պուշկինի լեզուն է, այո Պուշկինի լեզուն է, բայց մեծ արենցի լեզուն Պուշկինի լեզվից պակաս է, հա, ասում են դա Դաստայևսկու լեզուն է, Պետրոս Տուրյանի լեզուն նրանից պակաս է, ուրեմն մշակույթի մասին, եթե ուզում եք նեգատիվ մասին ասեմ, այո ռուսերեն լեզուն նաև գուլագի լեզուն է, ռուսերեն լեզուն նաև գալադամորի լեզուն է, ռուսերեն լեզուն Թուրքիային Հայաստանի դեմ ագրեսիայի մղման լեզու է, նաև գողապետության լեզու է, դեսեք Հայաստանը ոչնչացրած կողոպտած ալանչիները փախչում են, բուժվում են Գերմանիայում, փախչում են Ռուսաստան, մեկին հետ է տվել, ուրեմն ռուսերեն լեզուն նաև նեգատիվ լեզու է, եթե դա եք ուզում, հիմա եթե իսկ եթե ուզում եք զարգանալ, անշուշտ ինչ լեզվի ուզում եք տիրապետեք, բայց պարտադիր է հայոց լեզվի, հայ մշակույթի և նաև
անգլերեն իմացությունը կատարելապես մնացած երկրորդական հարց է չնայած ես ինքս շատ եմ սիրում գերմաներեն լեզուն գերմանական փիլիսոփայություն եւ այլն բայց դա երկրորդ բանն է հիմա վերջին բան ասեմ մեր շոու բիզնես կոչվածների կամ հարսանիք քեֆ ուրախություն սիրողներին բարեկամներ Այդ հարսանիքները, որ անում եք, մենք մասնակցում ենք հաջորդով եւ այլն, հետաբանական է, բայց պետք է իմանաք, որ հարսանիքները մենակ ուտել խմելու համար չի, կամ խմել ուտելու համար, իհարկե սա անհրաժեշտ հարսանիք է, ուրեմն դրա համար այդ տհաճ է հարսանիքներում, գասպատ աֆիցերի, որ ինչ, ինչ եք նվակում, ինչ եք ուզում, այդ բարտերն ինչի եք նվակում, ինչ եք ուզում, գասպատ աֆիցերի, ու ինչ աֆիցեր, այդ պատե Դա հայրենական պատերազմի երկի լեզուն է, դա եք ուզում, դրա համար առաջարկում եմ, սիրելիներ, շատ հաճելի կլինի, եթե հարսանիքների ժամանակ, գոռում գմփոց իջեցնեք, ուրեմն ամպլիտուդան իջեցնեք ձայնը, որ մարդիկ իրար լսեն, չկան խելագարվեն գմփոցի տակ, ուրեմն դա իհարկե պետք է, իմ ասածը բանի մասին չի խնջույքը պիտի լինի Բայց առաջարկս է, ինչքան գեղեցիկ կլինի, եթե մեր հարսանիքներում հնչի, ասենք Շառլ Ազնավուրի երգը, վատ է, հա, այն Շարապովների երգերից վատ է, երգեք Շառլ Ազնավուր, լսեք, ֆրանսիական մշակույթ է, հայկական մշակույթ է, ավելին ասեմ, Ռոզի Արմենին ինչու՞ չեք հարսանիքներում նրա ձայնը հնչեցնում, կարող եք բացադրել, հա, չգիտեք ուրիշ բան է, բայց սովորեք, Եթե մենք նայեցեք մշակութային վերակառուցում չունեցանք, չբարձրացանք, ես ճահիճից ու փոսից դուրս չենք գալու, առանց հետ երկիրը գետո է վերածվել եւ փոսի մեջ է, գողական բարքերով եւ այլնով եւ այլնով։ Ուրեմն ես առաջարկում եմ, հատկապես նորապսակ ովքեր ուզում են, դուք պահանջեք ձեր ծնողներից միջավայրից, ես վստահ եմ, որ գիտեք, Շարլի երկերի, չգիտեմ, կրկնեմ նորից, հա, ուրեմն, Ռոզի Արմեն, Եվան, հիմա գումարեմ դրան, իսկ ինչի երգերը, որ երգում են, ուրեմն, Էդուարդ Դարբինյանի ազգային ազատագրականի վերաբերել երգերը չեք լսում, ինչու չի հնչում, ձայնը հնչեց Էրզրումի հայոց լեռներին, դրանից բարձրը կա, հա, ինչու չի հնչում, թե կբարձրացնի հանկարծ, հանկարծ կբարձրանաք, Ես հարամն եմ, հա, հաճա, ոնց է, ես հարամն եմ, քաջարամ, ինչու՞ չեք երգում, դե չապայև երգեք, եվ այլն, ուրեմն ուզում եմ ասել, որ ես նաև դիմում եմ կրթության նախարարության այդ մշակույթի ստորաբաժանումին, կարգ ու կանոն հաստատեք, մարդկանց բացադրեք, խոսքը հրամանի մասին չի, եւ մարդիկ սիրով ինձ թվում է, իմ խոսքը կլսեն եւ կսկսեն նորմալ եւ այն այդ բաները երգել, լսել եւ այլն Հետո ասեմ նաև, շատ մի ամաչեք, հարսանիքներում կարելի է շատ ուրեմն մեծ բավականությամբ լսել Պետրոս Տուրյանի բանաստեղծությունները, երկի վերածել կամ արտասանել, մեծ արենց, տեսեք ինչ կլնեք, ոնց կվեհանաք, բա հարսանիքը ընտանիք է ստեղծում, վեհ պետք է լինի, չէ՞ ամենը, ոչ թե գողական բարքերով բու ինչ, եւ Շարապովների երկը չի երկեքել, հա, գասպատ աֆիցերի, Ավիցեր ունեն, մենք նախ ավիցեր չունենք, մերոնք սպա է, մենք չունենք այդպիսի դու, մերը, ասեմ նաև, մեր հայքի հետ մենք շատ ենք խոսել, մենք նայեցեք պետական լեզու, մետալ, բան եւ այլն, ես բոլորը կազակական ռուսական սովորույթ են, մեր հերոսները խոնար հերոսներ են, ուզում եք իմանալով է, Լեոնիդ Ազգալդյան, հերոսի կոչում ունի, բայց ժողովուրդ խնկարկում է, որպես խոնար հերոսի, եւ այսպես, հենց Արամն է, քաջարամը, Խոնար հերոս է, խնդարկեք ձեր անունեցածը, ներկայացրեք, աշխարը գնահատում է հայությանը, դուք գնահատում եք ինչ-որ բան, անհասկանալի բան է, ժողովուրդը, ուրեմն ես ամենը ուշադիր եղեք, ես այդ կանն եմ ասում, բայց ավելացնեմ նաև, ես առաջարկում եմ ընդհանրապես հայկական խնջույքներում, եթե շատ եք ուզում ոգևորվել, բոլորս եք ուզում, ուրեմն Արամ Խաչատրյանի երաժշտությունը մի ասեք, Սուսերով պարը, այդ Գայանեն, Եթե տեղյակ չեք, հետևյալն ասեմ, Հորդանանի թագավորական ուրեմն ամանի հեռուստաընկերությունը ունեն, շաբաթ չկա, որ երկու-երեք անգամ Արամ Խաչատրյանի երաժշտությունը չմիացնի, նժույգներն արաբական,
Et kargache sareri yev hartutyunneri vra chselanan debi ansamanutyun. Eli chek uzum ayt tnashelner. Aram Khatchaturyan, Gayane, gerknem, ha? Eduard Darvinyan, zaym hnchets ev zrumi hay, menatsats chem asum. Jivani yerkek, inch chek uzum ayt zer tsavtanem. Barsratsek yev sporti nshanavanavorner, barsratsir vor barsranas. Եվ դու գախտես, ես բոլորը անցողիկ են, ջիվանով ասեմ, ծախորդ օրերը ձմռան նման են, իհարկե մեր լեռներում շատ մնացին, բայց անցողիկ են, իսկ հայրենիքի ջուրը չի կարելի մոռանալ, խառնել օտար, ուրեմն պղտոր ջրերի անհասկանալի հոսքերի հետ, այլապես մենք այս վիճակից դժվար դուրս կգանք, բայց ես վստահ եմ, որ որպես ժողովուրդ մենք գնալու ենք դեպի առաջագործություն, Հայաստանը մեր հետ, մենք Հայաստանով,